1996 թվականից էսյան Հայաստանում ընտրությունները կեղծիքներով ու մարդկության, մարդկայնության դեմ մեծ-մեծ սխալներով արած լեգիտիմություններով արած պրոցեսներ են։ Դե չգիտեք, ասեմ իմացեք։ Ժողովուրդ ջան, եկելա որ մենք իրար հասկանանք։ Սուտ ասողի տունը պաժար անում, հրդեհ անում, ոչ ոք դուրս չի ընդունում։ Հիմա արդյոք դու վեր ես կացի, ասում ես Հայաստանում հրդեհ է ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը նոր հրդեհի մեջ է մեզ մտցնում։ Ինչպես որ Արտակ Մուսայելյանն է ասում։ Հա ձեր ցավը տանեմ, բայց ճիշտը ասեք, դուք նո հələ Մուսայելյանը ոչինչ, Մուսայելյանը միշտ էլ, այսինքն կոնգրեսը հիմնականում ճիշտն է ասել եւ միշտ է զգուշացել։ Արտակ ջան, դու այտենց սուտ խես ասում, որ խես հրաժարվում են մտքից, որ ընտրությունները կերծված են եղել։ Ընդելի մի երկու բան լինում, ասում հա, բան, բայց էլի սուտ է խոսում, ակնհայտ սուտ։ Չի կարելի ակնհայտ սուտ խոսալ, եթե դուք անցյալում այդ սխալները թույլ եք տվել։ Ընդունեք այդ սխալները, ընդունեք եւ այս ժողովուրդը ձեզ կլսի։ Քանի չեք ընդունե, ինչքան էլ դուք գոռաք Հայաստանում հրդեհ եւ մեր ազգը հրդեհի մեջ, ձեզ ոչ ոք չի հավատալու։ Նույնիսկ այդ ճիշտ ասելուց հետո կարողա չհավատան, բայց ես խոստանում եմ, ձեզ կլսեմ, կփորձեմ ըմբռնումով հասկանալ եւ եթե ձեր ասելիքը իմ մոտ տեղ գտնի, ես անպայման լայվ կանեմ ու կասեմ ժողովուրդ, եկեք թարգմանեմ Արտակի ասած։ Տեսեք ինչ բան ասում։ Թեև ասում ընդհանուր առմամբ հարցազրույցը ինձ դուր եկավ։ Հասկանում եք։ Անցանք Աշոտյանին։ Աշոտյանը լայվ անում։ Նախ շատ-շատ եմ առանցնում, նորա լայվը վերջացել, շատ մանրացնում, ու տենց ինչ-որ մանը էլի շատ Աշոտյան ջան։ Նույն բանը, սուտը մի խոսացեք նախ։ Մի սուտը խոսացեք, եթե Նիկոլը սխալ բաներ արել, Նիկոլի օրոք սխալ բաներ, դա չի նշանակում, որ դա արդարացում է ձեզ։ Հերիք եղավ արդարանակ Նիկոլի գործած բաստողումներով ու սխալներով։ Ճիշտ է ասեք, ոչ թե ասեք Նիկոլը սենց է ասում, ու դուք ասեք, իսկ տեսնում եք Կազիմիրովը ենթադրենք, ուրից իշա Կազիմիրովը, այն մյուս դուք եք հարանը տալի ոչ բանի, Կազիմիրովը բանի, Ելցինի բանն էր, օգնական ներկայացուցիչն էր, բանը, եթե վկայակոչեք մի հատ այլ փաստով, ոչ թե, այլ դուք ծայրից ծայր մի հատ համակարգված ձևով պատմեք ինչ ա եղել, ոնց ա եղել։ Դուք թաքուն եք խաված, դուք հաշվի չեք առել, որ այս ժողովուրդը անարխիստ է։ Դուք հաշվի չեք առել, որ հաշվետու եք այս ժողովրդի առաջ։ Ձեզ թվացել է, թե դուք կգնաք Պուտինի դաբրոն կստանաք, կամ չգիտեմ, այնտեղ կգնաք ամերիկացիների հետ իտոգի կգաք, ու դա լրի բավարար է Հայաստանում հայ ժողովրդին իշխելու համար։ Հայ ժողովուրդը թքած ունի ձեր Պուտինի դաբրոյի վրա էլ, ձեր Ամերիկայի հետ եկած ընդհանուր հայտարարի վրա էլ։ Հայ ժողովուրդը քաղաքնի ապրում է, ձևը լավ էլ գիտի, ասում են վերջը մի 3 միլիոնով կվերկենան կարտագաղթեն, դա դուք էլ ձեր հայրենիքն էլ, ձեր պատմականն էլ, ձեր անցյալն էլ, ձեր Տիգրան մեծն էլ։ Եղավ, էդի կանի հայ ժողովուրդը, մի վարքյան չվարանեք։ Եղավ, խոսում եք, վերկացեք, ճիշտ, ամբողջական, հոդաբաշխ։ Եվ երկրորդ, խոսում եք, լավ եք անում, բայց այդ աստիճան փնթի, ասենք մարդիկ են ձեր հետ ձեր միտինգին մասնակցում, որ եսիմ հելնեկոտ իշնեք ցակ, դու չեք լսելի, չեք լինելու ժողովրդի կողմից։ Նայեք ոնց է Ռոբերտ Քոչարյանը ընտրությունների ժամանակ մեծամասնություն, ձայների մեծամասնությամբ բանում էր, կենտրոնում էր, կենտրոն թաղում էր, պարզ է, չէ՞, որ կենտրոն համայնքը Ռոբերտ Քոչարյանի կողմից է, կեսից ավելին ժողովրդի Ռոբերտ Քոչյանի կողմից են։ Հիմա դուք միտինգ եք արել, այս քանի շաբաթա թե քանի օր է, միտինգ եք անում, կենտրոնի այս փողոցն եք փակում, այն փողոցն եք փակում, այն փողոց, ոնց որ կոպիտ ասած, որտեղ որ ձեզ ձայների մեծամասնություն են տվել, այնտեղ լրվել եք խախանդ, իմիտացիա եք անում բողոքի։ Ոդ գնացեք Չարբախ, երրորդ մաս, ոդ գնացեք տենց դուխով նստեք մի շաբաթ փողոց փայ, տեսեք Չարբախցին ու երրորդ մասին ձեզ ինչ կանի, այդ գնացեք, գնացեք այնտեղ, որ դուք ձայների մեջ, այսինքն այդ չի նշանակում ժողովուրդը դեղ կողմից է, կամ դուք քաղաքը պարալիզացրել եք, մանավանդ Իշխան Սաղաթելյանի բան գլխավորությամբ, այս Աշոտյանին չեմ ասում էլի, այս ընդհանուր միտինգավորներին, ժողովուրդ ջան, հասկանալ է, որ եթե կենտրոնում ձայների մեծամասնությունը ձեզ է եկել,
դու կենտրոնում կարակ ատենց խաղեր անեք, ատենց իմիտացի անեք պայքարի, բայ դուք եթե իսկականից տենց լուրջ, բա գնացեք հլը մի հատ են, մետ գնացեք Գյումրիում հլը տենց արեք, մի շապատ գնացեք Գյումրիում նստեք տենց Քոչարյան, Քոչարյան բանան, Իշխան Սաղաթելյանը տենց դուխով թո խոսա բանանի, Գյումրիում, հասկանում եք, իսկ ինչի չեք կարա անեք, որովհետև ժողովուրդ դուք չունեք աջակցություն, իսկ եթե դուք ունեք ասելիք, իրոք օրինակ տես Արտակն էլ, Աշոտյանի խոսքից էլ եմ դա հասկանում, Լևոն Տեր-Պետրոսյանի ակնարկներից, Արման Մուսայելյան, ես ոնց հասկանում եմ, Ղարաբաղի հեռանկարը որոշակի ինչ-որ սենց հույսի նշույլներ է տալիս, եթե ռուսների հետ լավ լինենք, մասնավորապես ինչքան որ ես հենց որ հասկացել եմ, էսա, եթե ռուսների հետ լավ լինենք, ռուսները բանել կան, ադրբեջանցի հետ վատամարտ, առանց վատամարտ լինելու, Հադրութի ժողովրդին որպես փախստականների վերադարձ, կտանեն բան, ճիշտ է, թուրքերն էլ կգան կլցվեն Շուշի, կամ թուրքերն էլ կգան են իրանց կողմից գրաված տարածները կվերադառնան, Աղդամ ասենք թե, թուրքերը կգան Աղդամ, ադրբեջանցիները, հայերը կգնան Հադրութ, Հադրութն էլ խաղաղապահ կնստի, ռուսական, Հադրութում էլ խաղաղապահը, ոնց որ ասաց, խաղաղապահ կոնտինգենտը կմեծացնեն, այսինքն Ռուսաստանի համար և Հայաստանի համար կլի փոխշահավետ գործարք, որ արդյունքում լղիմ տարածքը նորից կվերականգնեն, ենթադրենք, որպես ռուսական խաղաղապահի մանդատի իրականացման ռեգիոն, այդ որ բան ինքնիշխանություն բան, տենց անկախ Արցախ բան, նու նախնականով տենց բան չկա, որտեղ ռուսները շատ է լավ ադրբեջանցիների հետ լեզու են քթե Թուրքիայի հետ յոլային հետում, ադրբեջանցիները թարսվելու համար Ռուսաստանը պետք է Թուրքիայի հետ թարսվի, Ռուսաստանը ոնց հասկանում Թուրքիայի հետ առաջիկայում թարսվելու մտադրություն չունի, արդյունքում այսօրվա իշխանությունները ասում են, արա Նիկոլ, արի գնանք Հադրութի խաթը, Հայաստանը սարքենք մարզ Ռուսաստանի, այդ է առաջարկը, Հայաստանը սարքել մարզ, ինչ տենց է թվում, փոխանակ Ղարաբաղը սարքեն պետություն, Հայաստանն են սարքում մարզ, Ղարաբաղը եղել է մարզ, Հայաստանը եղել է հանրապետություն, հիմա փոխանակ Ղարաբաղի լղիմը, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը սարքեին հանրապետություն, ես 30 տարում, ես 30 տարում ամեն ինչ արել են, որ Հայաստանի Հանրապետությունը դառնա մարզ, ասենք միութենական պետության մեջ, վատ գործարք չի, եթե դրանից բեթարը կարա մեր գլխին գա ու դու կարում եք ես ստանակ առավելագույնը, վատ գործարք չի, Նիկոլն էլ հլը որ չգիտեմ, քանի Արման Մուսայելյանը չի խոսացե ինչ որ պիտի խոսա, իմ դիտարկումներով Նիկոլը հլը որ այո լրիվ թուրքերի օգտին է անում և դա դեմա ռուսներին, նույնիսկ Արադ Միրզոյանը բան ստորագրեց պետ քարտուղարի հետ ԱՄՆ-ը ատոմային խաղաղ ատոմային էներգիայի համագործակցություն, այսինքն ռուսների ձեռքից հեսա ատոմակայանը պիտի խլեն և ատոմակայանը պիտի շարունակեն հսկել և սպասարկել ամերիկացիները, էդի օրերս, ես 2-3 օր առաջ եղավ, պայմանագիր են կապե Հայաստանն ու Միացյալ Նահանգները, որ ատոմակայան, այդ ատոմի միջուկային էներգիայի հետ կապված մենք ինչ ունենք, մի ատոմակայան ունենք, և եթե ամերիկացիների հետ հայերը պայմանագիր են կապում, դա նշանակում է ռուսներին վաղը դուրս են հրավիրելու, ասելու են ապերես ատոմակայանի հետ դու էլ գորշում ես դուս արի, ատոմակայանը այսու հետ ամերիկացիները կսպասարկեն, դա ինչ անով է կարևոր, հայերը չեն կարա սպասարկեն, որովհետև ատոմային էներգիան և միջուկային էներգակիրները, այսպես ասած, ամեն պուճուր խաղացողի չեն տա, աշխարհում շատ քիչ պետություններ կան, որոնք կարան իրանց թույլ տան ատոմի հետ խաղալու հաճույքը, դրանցից են օրինակ Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, Ֆրանսիան, Չինաստանը, Իրանն է ուզում այդ երկրների ցանկը մտնի, դրա համար բանը անում, ամեն կերպ պայքարում է, այսքան սանկցիա դրել են Իրանի վրա, որ Իրանը այդ ցանկում չլինի,
Mi խոսքով, իսկ ինքնորոշման իրավունքի մասին տենց Նիկոլ եթե լասեմ, որ չասեք, այ ես ջոգեցի դու բանը արե։ Կոմենթի վրա տարվա, գիտեք։ Իսկ այն մասին, որ ինքնորոշման իրավունք բան, դեռ ինքնորոշման իրավունքը կյուրացնեն, ես ձեզ ասեմ։ Ինքնորոշման իրավունքի հետ կռուցիտը, որպեսի տենց հոդս ցնդի էլի, Ուկրաինայում Զելենսկու հրամանով Ուկրաինայի բնիկներ էին ճանաչվել, էթնիկ խմբեր, ենթախմբեր, որոնք, եթե թարգմանենք, թյուրքական և հրեական ենթախմբեր էին։ Ու այս ժողովուրդներին տրվել էր մշակութային ինքնավարության իրավունք։ Այսինքն այդ մարդիկ կարային մի անգամից առանց կռվի, առանց պատերազմի, մի հատ ստորագրել էր Զելենսկին ու տվել էր։ Ուզում ասեմ այդ ինքնորոշման իրավունքը կներեք, ինքնորոշման։ Ուզում ասեմ այդ ինքնորոշման իրավունքը պետության սահմաններում դա այնքան ստից բան է, որ էլ չասած։ Ալիևը կարա 5 հատ այդպես բան ստորագրի ինքնորոշման տա Ղարաբաղցիներին, ասի գնացեք կայֆավատել եք, ես թղթով ուրախացեք իշքան կարաք Ղարաբաղը, բայց դրանով լինի Ադրբեջանի մեջ անկախտելիորեն։ Սենց բան կա էլ, ուզում ասեմ այդ ինքնորոշման իրավունքը, որ հիմա Նիկոլը եւ Նիկոլականները փորձում են մեզ ներկայացնել որպես իբրև ձեռքբերում, ամենատուֆտա բանն է։ Նույնը կարելի էր ասել Սերժ Սարգսյանի վարած բանակցությունների հետ կապված, քանի որ Մադրիդյան սկզբունքներում տես կար ինքնորոշման իրավունք եւ այնտեղ նշվում էր Հելսինկյան եզրափակիչ ակտը։ Իսկ Հելսինկյան եզրափակիչ ակտում հստակ գրած է տարածքային ամբողջականություն եւ սահմանների անխախտելիություն։ Պետության ամբողջականությունը պահելու երկու հոդված կա։ Ազգային ինքնորոշման մի հատ հոդված կա։ Բայց այդ ազգային ինքնորոշումը, եթե պիտի լիներ, ապա դա լինելու էր երկու հոդվածի հովանու ներքո։ Երկու հոդվածը որոնք են։ Սահմանների անխախտելություն, այսինքն դու չես կարա Հելնեսոտ իշնեցած, չես կարա մարդուց գրավես ինչ-որ տարածք եւ դա համարես քոնը։ Սա իհարկե աշխարհում բացառություններ կան, Հրեաստանը, Իսրայելը մտել էր Սիրիայից գրավել էր ու չեր տալի, հենց էլ էտենց։ Հորդանանից գրավել է ու չի տալի, հենց էլ էտենց։ Ուզում եմ ասեմ, տենց բեսպրիձելշիկներ կան, թեև հայերն ու թուրքերը որոշել են Հենսիկյան եզրափակիչ ակտով առաջնորդվել Սերժ Սարգսյանի ժամանակ։ Մյուսը սահմանների անխախտելությունից բացի դա տարածքային ամբողջականություն է, այսինքն չի կարա մի պետությունը քայքայվի դառնա երկու տարբեր պետություն։ Էս էլ մյուսն էր, բայց Սովետական Միությունը քանդվե, Յուգոսլավիայը քանդվե եւ այլն, այսինքն դա էլ այդ Հելսինկյան եզրափակիչ ակտի այդ դրույթն էլ աշխարհում լիքը բացառություններ կային, որ եղել է այդպիսի բան։ Բայց ամբողջ հարցը գիտես որն է, որ այդ բացառությունների տակ, այդ բացառությունները, որ աշխարհում կան, Իսրայելը կամ չգիտեմ Հարավսլավիայի քանդվելուց հետո դուստր պետությունները այսպես չէին գնացել իրար միջև կոնֆլիկտները լուծելու համար, ստորագրել կամ պայմանավորվել մի թղթի տակ, որ գիտեք ինչ կա, Հելսինկյան եզրափակիչ ակտի դրույթներով ենք մեր հարցը լուծելու։ Ես կարծում եմ Նիկոլի բացահայտումը սա պետք լիներ, եթե դա չէ, ես այդպես եմ հասկանում։ Ժողովուրդ ջան, եթե մեր կառավարությունը, այդ թվում Աշոտյանի շեֆ, իմ շատ սիրելի Սերժ Սարգսյանը, եթե նույնիսկ բանակցելա ու բանակցելա, որ բանակցությունների արդյունքում Հելսինկյան եզրափակիչ ակտի դրույթներն են աշխատելու, ապա այո, հնարավոր չէր արդյունքում հասնել մի բանի, որ կխախտվի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը կամ սահմանների անխախտելիությունը։ Այսինքն ի սկզբանե խոստովանել Հելսինկյան եզրափակիչ ակտի վավերականությունը մեր արցախյան խնդրի լուծման գործում, դա ի սկզբանե պրավալա։ Ի սկզբանե պրավալա։ Այնտեղ ինքնորոշման իրավունքը ոչ մի ձև չէր կարա խախտել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ սահմանների ուրվագիծը, այսպես ասեմ։
Վերջը. Հարգելի, այս ուղիղ եթերս ավելի շատ հղում է այն գործող անձանց, ովքեր հիմա հանրային դաշտում միտինգ են անում, միտինգ են կառավարում, բողոք են ուզում գեներացնեն, կամ հակառակը ուզում են Հայաստանը տանեն դեպի խաղաղության, իշխանությունում են, ազգային ժողովում են, ժողովուրդ ջան, առաջին, ես էլ Հելսինկյանը չի այսին, էսի իմնա, բլոգերյան, կարակ տենց ասեք, բժշկյան, տենց կարակ ասեք, երկու դրույթ կա, ոչ մի ձև իրավունք չունեք խախտել, մեկը ես ազգը անարխիստ ազգը, դա հաշվի առեք, դուք անարխիստների վրա եք կառավարիչ, կամ դուք ուզում եք գակ կառավարեք անարխիստների, ես ազգը անարխիստ ազգը, մենք չենք սիրում ոչ մի հիերարխիա, մեզ հետ մի ձև կարակ դուք հարաբերվեք, կլոր սեղանի շուրջ նստելով, որտեղ ոչ մեկ ոչ մեկից լավը չի, իսկ եթե դուք չպահեք մեր պայմանը, մենք կարտագաղթենք ու ձեր աչքի թայն էլ կհանենք, մեզ ոչ մի կտերով էլ չեք կարա պահեք, մենք կթողենք կգնանք, ավելի լավ երկրներ, ավելի լավ բնակլիմայական պայմաններ, ավելի լավ աշխատավարձ, ավելի լավ թոշակ, ամեն ինչ ավելի լավ է այս աշխարհում կարանք գտնենք, մենք կրեպաստնոյ չենք, դուք հուսամ գիտեք ինչ ա նշանակում կրեպաստնոյ, մենք կրեպաստնոյ չենք, եղավ, ձեր տրիկ վրիկներով չփորձեք հանգարց մեր ազատությունները իջացնել, հասնել կրեպաստնոյի աստիճանի, տենց չի լինելու, երկրորդը, ամենակարևորը, սուտ մի խոսացեք, իսկ կամ ասելուց էլ ասեք ամբողջ ճշմարտությունը, մեզ միևնույնա քանի թղթապանակում այդ ճշմարտությունը համարվում գաղտնի, առանց ակնարկների մեզ ասեք ճշմարտությունը, սոցիումը, մարդ արարածը, ճշմարտության վրայա հասնում, եթե ինչ-որ լավ բանի է հասնում, սուտը քանդում է, սուտը սատանայից է, եթե ուզում եք այս բառապաշարով, այս հայեցա կարգից խոսամ, սուտը սատանայից է, միշտ, Աստված սատանայից տարբերվում է ստով, Աստծու մոտ չկա սուտ, ընդ է ճշմարտություն է, սատանայի մոտ կա սուտ, երկուսն էլ հզոր են, երկուսն էլ գրեթե, Սատանան գրեթե ամենակարող է, Աստված ասում են ամենակարող է, պրոստուտ եթե ամենակարող է Սատանայի հարցերը քիչ լուծում, հավով շոք, երկուսն էլ շատ հզոր են, երկուսն էլ ուրեն իրենց զորքը, իրենց բանակը, իրանց հետևորդները, իրանց հավատացյալ համայնքը, նույնիսկ այնքան նման են իրար, կարանք մենք մարդիկը շփոթենք, չհասկանանք էսի Աստծուց է թե Սատանայից, տարբերությունն է դա, Սատանայիցը սուտ է, իմիտացիա է, Աստծուն է իրական, իսկական, կյանքը ճշմարտությունն է, մահը սուտ է, ստով է, հասկանում եք ոնց, մի ստեք, եթե նախկինում եք ստե, ոչինչ երբեք ուշ չի խոստովանել, երբեք ուշ չի, պարտադիր չի խոստովանվեք այնպես, ինչպես բժշկի մոտ կամ քահանայի մոտ, պարզապես պետք է կրկնել այդ սուտը, պետք է պնդել թե սուտ է, ես աթեիստ եմ, հարց չկա, բարոյականության տեսանկյունից կարակ նայեք, հարգելի աթեիստ, բարոյականության տեսականից սուտը անբարոյական է, սուտը անբարոյականություն է, բոլորն էլ կարող են սխալվել, անբարոյականը պնդում է իր սխալը, հասկանալով հանդեսիք սկսում է ստել, հասկանալով իր սխալը շարունակում է պնդել, յանի լավ է մարը, թեև հասկանում է ներքուստ, որ վատը արը, սկսում է ստել, ես ձեզ պարզ օրինակը բերել եմ մի անգամ էլ, ասեմ ու սրանով եզրափակենք, մարդկային համայնքը, եթե իրար ստում է, սոցիումը քանդվում է, ռազմետքեն եթե ստում է, գրոհող զորքը պրավալի է մատնվում, գրոհն է պրավալի մատնվում, եթե ռազմետքեն ստում է, արտիլերիան պրավալի է մատնվում, եթե արտիլերիստն է ստում, այն մյուսն է պրավալ, հրամանատարը ստեց, զորքն է կործանվում, զորքն է ստում, հրամանատարը, հիմնարկի տնօրենն է ստում, աշխատողնին է խանգարում, աշխատողը մեկը մյուսին սուտն է ասում, էլի խանգարում է, հիվանդը ստեց, բժիշկը սխալ բուժում է գրում, բժիշկը ստեց, հիվանդը գնում է գլուխ նուտում է, ու սենց անվերջ սուտը քանդում է մարդկային սոցիումը, սուտը մեզ բոլորիս
փչացնում է, հասկանում եք, մեր հարաբերություններն է փչացնում։ Սա ասում եմ աթեիստին, որ աթեիստը հասկանա, ինչ աստիճան կործանարար է սուտը։ Դու պետք է ճիշտը ասեք։ Դուք պիտի ճիշտը ասեք, թե դուք մի թեթև ռաշիֆրովկա արած, բայց ճիշտը պետք է ասեք։ Ու պիտի պատասխանատվություն կրեք դրա համար։ Այո, դժվար է ճիշտը ասելը։ Ճշտի համար կարող է քեզ վերցնեն, ոնց որ Նիկոլը հելա մի բան խոսած, վերցրել ասում դատում ենք։ Դու ճիշտ ասա, քո գործը չի, դու դարձրա դա մշակույթ այս երկրի ու այս ազգի մեջ։ Ճիշտ խոսալը թող լինի մշակույթ։ Ինչ ա եղե որ։ Ինչ վատ կլինի, ճիշտ խոսալը թող լինի, կնեղանան գրողին նեղանան, դու ճիշտ ասա։ Հասկանում եք, հասուն մարդուն, հասկանում, երեխուն կարաս ասես ձմեր պապի բան։ Բայց հասուն մարդուն, եթե դու գալի նորից կանգնում ասում ես բան, ասում ես ամուսին ա մտել ա տուն, կնոջ չէ մի հատ զարդ ա տեսնում, թանկարժեք ադամանդ է ինչ-որ վզնոցով, ասում կնի կեսուտից, ասում ձմեր պապին ա բերել, ու լուրջո ասում, լուրջ կանել ա մարդու դեմ, ասում սա ձմեր պապին ա ինձ դրել տվել, մարդը ինչ կլնի, ասա, կգժվի չէ, կասի աղջի դու պակասավոր ես, գժի տեղ ես դրել ինձի, նույն ձևի հարգելի քաղաքական գործիչներ, մեր շրջանում կարծում եմ շատ են քաղաքականպես հասուն մարդիկ եւ օր-օրի ավելի են շատանում։ Մեզանից յուրաքանչյուրի հասունությունը այս փորձությունների միջով անցնելով օր-օրի ավելի է բարձրանում։ Եվ մեր հետ խոսել ձմեր պապի բան, առագիլն է երեխեքին բերում բան, այս մակարդակի գաղտնապահությամբ սխալ է։ Դա բերում է նրան, որ մի օր իրոք ձեր տունը, մեր տունը հրդեհ է անգնում ու ոչ ոք իրար չի հավատում, բոլորը բոլորի վրա կասկածում են։